Շրջափակումից ի վեր Արցախում ինտերնետ կապի հետ կապված խնդիրներ հաճախ են ցակում։ Վերջին դեպքը նախորդներից տարբերվում էր, քանի որ խափանումը ներառում էր միայն կոնկրետ սոցիալական ցանցեր։ Մասնավորապես 3 մոտավորապես ժամը 15:00-ից արգելափակվել են Facebook, Instagram եւ WhatsApp սոցիալական ցանցերը։ Այսօր առավոտյան իրավիճակը շտկվել է։ Նման դեպք Արցախում առաջին անգամ է գրանցվում։ Երեկի հայտ եկած բացառապես տեխնիկական խնդիրների պատճառով մոտ ժամը 3-4-ի կողմերը Facebook, WhatsApp եւ Instagram սոցիալական հարթակները անհասանել էին մեր բաժանորդների համար, բայց այսօր առավոտյան ժամը 10-ի կողմերը տեխնիկական խնդիրները լուծված էին եւ վերոնշյալ հարթակները արդեն հասանել էին բաժանորդների համար։